Ես կարծում եմ վաղուց արդեն այսպես սովորական է դարձել շարունակ կրկնել մեր հայտնի իրողությունները, կորուստը, պարտությունը, ապաշնորությունը եւ այլն։ Ես կարծում եմ պետք է հետ նայել մեր անցած պատմությանը, մեր հանրապետության, այդ թվում եւ Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման կոնտեքստին, տեսնել այդ ճանապարհին եղած հնարավորությունները, փորձել դրանք վերագործարկել, տեսնել սխալները, փորձել դրանից հետևություններ անել, մի խոսքով լինել իրատես, այլապես անընդհատ հավաքվել նույն շրջանակներում, անընդհատ քննարկել եւ հայտնի իրողությունները եւս մեկ անգամ կրկնել, կարծում եմ հենց ինքներս մեզ համար օգտակար չի լինի։ Հետևելով այսօրվա այս քննարկման խորագրին, ուրեմն եւ վերնագրին, օրակարգ, ես հայ-թուրքական հարաբերությունների օրակարգը բաժանել եմ 3 պայմանական մասի. առաջինը հայտնի օրակարգ, երկրորդը կայուն օրակարգ, երրորդը անկայուն օրակարգ։ Եվ առաջինից եթե սկսեմ, որն է հայտնի օրակարգը հայ-թուրքական հարաբերությունների, այն ձևավորվել է Հայաստանի անկախացումից սկսած, բայց դրա հիմքերը գալիս են դեռ խորհրդային շրջանից, Թուրքիայի պատկերացումները եւ տարածաշրջանի եւ Հայաստանի եւ հայության մասին արդեն 91 թվականից հետո վերածվել են ուրեմն օրակարգի եւ գիտենք այն հայտնի դրույթները, որոնք դրված են եղել Հայաստան-Թուրքիա հարաբերությունների օրակարգում. Արցախի հարց, ցեղասպանության հարց, Կարսի պայմանագրի ճանաչման հարց եւ այլն եւ այլն։ Ինչպիսին է եղել Հայաստանի վերաբերմունքը դրանց, սա նույնպես կարծում եմ 3 այսպես դրույթի կարող ենք բաժանել։ Հայաստանը առաջինը արձագանքել է դրանց, երկրորդ փորձել է կասեցնել, երրորդ անտեսել է։ Այսինքն հարցեր են եղել, որոնք ուղղակի այդ պահին անտեսվել են, ուշադրություն չեն դարձվել եւ դրանցից մեկը օրինակ, որպես օրինակ կարող եմ բերել, որ դեռ 92-94 թվականներին Հայաստան-Թուրքիա տարբեր մակարդակի շփումների ժամանակ Թուրքիան բարձրացրել է Արարատ Սարի հարցը որպես պետական խորհրդանիշներից դուրս բերելու պայման եւ նմանատիպ այլ խնդիրներ։ Հայաստանը այս տիպի հարցերին կամ կասեցրել է կամ անտեսել։ Երկրորդը կայուն օրակարգ, որն եմ ես համարում կայուն օրակարգ։ Սա ցավոք սրտի թուրքական օրակարգն է, որ սկսած 1991-ից մինչև հիմա կայուն է եւ որևիցե փոփոխություն, որևիցե զիջում, որևիցե բարի կամքի դրսեւորում Հայաստանի հանդեպ տեղի չի ունեցել եւ այստեղ նշվեց, որ հայ-թուրքական սահմանը փակ պահելու հիմնական պատրվակը Արցախի խնդիրն էր, հիմա դա էլ չկա 4 տարի, բայց կրկին հայ-թուրքական սահմանը փակի։ Այսինքն Թուրքիան անկախ իշխանություններից, թե ով է եղել իշխանության, Թուրգուտ Օզալը, Դեմիրելը, Գյուլը թե Էրդողանը, պահպանել են կայուն իրենց օրակարգային շեշտադրումները եւ անընդհատ ավելացրել են նորերը։ Հիմա մենք բախվել ենք մի իրավիճակի, որ այդ նոր օրակարգային թուրքական դրույթները ավելի տեսանելի են դառնում հասարակության լայն շերտերին, ոչ մասնագիտական շրջանակներին, բայց ես դες հավաստիացնում եմ որպես մասնագետ, որ դրանք բոլորը սկսած 90-ականներից թուրքական մշակված թեզերի, մշակված քաղաքականության, այսպես հայտնի դրույթներն եւ այստեղ ամենակարևորը, որ թուրքական կայուն օրակարգը միշտ սահմանափակվել այն ժամանակ, փորձել է սահմանափակվել հայտարարություններով, սպառնալիքներով, այսինքն գործելու մեխանիզմ, ուղիղ մտնելու պատերազմի մեջ, ուղիղ մտնելու դիվանագիտական բանակցությունների մեջ տարածաշրջանային այլ երկրների հետ, որը օրակարգում Հայաստանն է, Թուրքիան չի ունեցել մեխանիզմները կամ շատ քիչ են եղել։ Եվ հիմա որ իրավիճակ է փոխվել ու Թուրքիան փաստորեն այդ տեսականից անցել է գործնական, ես ուզում եմ նաև իրատեսական մի իրատեսության կոնտեքստում մի շեշտադրում անել։ Մենք կարծես չենք լիովին գիտակցել կամ չենք ուզում գիտակցել, թե ինչ է փոխվել այս տարածաշրջանում եւ չենք պատկերացնում, որ Թուրքիա-Ադրբեջան այլևս դա միասնական դե յուրե ու դե ֆակտո
իրողություն է դրանից բխող բոլոր հետևանքներով եւ պատկերացնել Հայաստանի խնդիրը առանձին Ադրբեջանի հետ դա այլևս հնարավոր չէ անգամ սահմանային ամենափոքր չգիտեմ ջերմուկի հետ կապված ինչ որ խնդիր դա արդեն գլոբալ թուրք-ադրբեջանական տանդեմի հետ մենք գործ ունենք մենք պետք է իրատես լինենք եւ տեսնենք այս ամենը այլապես այս վերածվելու է ինքնախապեյության հերոսական պորոտ ինչ որ ճառերի եւ դրանով ամեն ինչ սահմանափակվելու եւ երրորդ օրակարգային անկայուն օրակարգ հայ թուրքական հարաբերությունները այդ անկայուն օրակարգի տերը ցավոք սրտի Հայաստանն է եւ բնականաբար հատկապես 2018 թվականից որովհետեւ նախորդ շրջանում ինչքան էլ որ երեք նախագահների կառավարման ժամանակ եղել են տարբերություններ տարբեր ոճերի եւ այլնի բայց կա եղել են կարևոր կարմիր գծեր, որոնք կայուն են եղել Հայաստան պետականության համար։ 2018-ից սկսած ես այս փուլը անվանում եմ անկայուն օրակարգի շրջան, որովհետև ըստ էության ես դիտարկում եմ այստեղ հետևյալ իրողությունները։ Առաջինը կար անցյալի իներցիա, որ 2018-ին իշխանության եկած ուժը փորձում էր ինչ-որ տարբեր անցյալի իներցիայով շարունակել, օրինակ, չեմ, ցեղասպանության մասին անորոշ հայտարարություններ, հետո դրան հակասող հայտարարություններ, հետո այլ ձևակերպումներ։ Դրանից հետո տեսնում ենք անորոշ օրակարգ, միքս օրակարգի, ինչ որ տարբեր քաղաքական ուղությունների ներկայացիչների միջամտություն, իրենց օրակարգի փորձել թելադրել իրենց օրակարգային դարձնելով պետական օրակարգ։ Հետո այդ ամենի ինչի արդյունքում տեսնում ենք փորձարկումների մի շրջան, որ պրոֆեսիոնալիզմ չունեցող մարդիկ ունենալով պաշտոններ ու լծակներ սկսում են փորձարկումներ անել Հայաստան-Թուրքիա հարաբերություններում, տեսնելով կստացվի թե չի ստացվի, այսինքն անցնելով արդեն իսկ չստացված ճանապարհով, այսինքն անտեսելով նախորդ 30 տարիների փորձը եւ անել փորձարկումներ առանց արդյունքի։ Դրան նկումարվում է իմիտացիոն քայլերը, իմիտացիոն գործողություններ, օրինակ բանագնացները, չեմ երկրաշարժի Թուրքիայում երկրաշարժ ժամանակ ցավակցելը, օգնություն ուղարկելը եւ այլն, որոնք իբրև թե այդ դիվանագիտական քայլերն են, բայց կարծես դրանք ոչ մի արդյունք չտվեցին։ Ուրեմն եւ հիմա փորձեմ այս երեք օրակարգային դրույթները ամփոփել։ Նախ այստեղ մի շեշտադրում եմ ուզում անել էլի հնչած կարծիքների կոնտեքստում, որ Հայաստանը կարող է այս առաջարկն անել, Հայաստանը կարող է այն քայլն անել, չի կարող անել, որովհետև Հայաստանի առաջարկները լսելի չեն։ Հայաստանը չունի ռեսուրս իր առաջարկը լսելի դարձնելու։ Հայաստանը գործոն չէ, հետևաբար ուզում է հայազգի Քիսինջեր հայտնվի, Հանտինգտոն հայտնվի, Բժեզինսկի հայտնվի եւ տեսություն առաջարկի, այդ տեսությունը լսելի չի լինելու, որովհետեւ չեն կարող պարտված եւ ոչ մի ռեսուրս չունեցող պետության առաջարկները միջազգային հարթակներում եւ սեղանների շուրջ լսելի լինել։ Հիմա այսպես ամփոփիչ փորձեմ ձևակերպումներ տալ։ Մեր օրակարգ Հայաստան-Թուրքիա հարաբերությունների հետ անպայմանորեն կապված է եղել երկու հանգամանքի հետ՝ տարածաշրջանային գործընթացների եւ գլոբալ գործընթացների։ Այս կոնտեքստում մենք փորձել ենք հավասարակշռել մեր շահերը եւ հիմա տեղի ունեցել դրա խախտում։ Հայաստան-Թուրքիա հարաբերությունները դուրս են եկել այդ հավասարակշռման մեխանիզմից եւ որպես նաեւ խախտվել են տարածաշրջանային ու գլոբալ հավասարակշռման մեխանիզմները եւ դրա հետեւանքով Թուրքիան ստացել է գործելու մեծ ազատություն, որը առաջին փորձարկումը եղել է 2020 թվականին եւ վերջերս Էրդողանի արած հայտարարությունը, որ մենք կմտնենք Իսրայել այնպես ինչպես մտել ենք Ղարաբաղ, դա վկայությունն է նրա, որ Թուրքիան ուղիղ կարողացել է մասնակցել պատերազմին եւ Թուրքիան այդ շահառուներից մեկն է։
Եվ հիմա Թուրքիան ուղիղ մասնակցում է դիվանագիտական գործընթացներին, բանակցային գործընթացներին, այսինքն այն օրակարգը, որ ուներ Թուրքիան 90-ականներին տեսական մակարդակով, որ պետք է աջակցել Ադրբեջանին, թույլ չենք տալ եւ այլ, հիմա դա գործնական մակարդակում է։ Եվ եթե մենք միշտ մտածել ենք, մենք ասելով մասնագետները, քաղաքական գործիչները, դիվանագետները, որ Ադրբեջանի դիկունքում կա թուրքական գործոն, կա Թուրքիա, որ կարող է ինչ-որ պայ ակտիվանալ, եւ դրա հանը միտված եղել Թուրքիայի դերակատարումը չեզոքացնելու տարբեր քայլերը Հայաստանի դիվանագիտության, հիմա մենք տեսնում ենք, որ մեր արջը ոչ թե տեսական, այլ ուղիղ կանգնած է ՆԱՏՕ-յական պետությունը իր ամբողջ ռեսուրսներով, եւ այս ամեն ինչը չտեսնելը, կարծում եմ, ամենևին օգտակար չի լինելու մեզ։ Մենք հիմա տեսնում ենք նաև թուրքական օրակարգի ավելացում, անկասելի ավելացում, եւ դրա դեմ մեր ջանքերը, ըստ էության Հայաստանի ջանքերը զրոյական են։ Այսինքն, հիմա Արարատ սարի պահանջ, ատոմակայանի պահանջ, վաղը այլ պահանջներ կարող են լինել, կարող են ծագել նոր խնդիրներ կապված ջրային ռեսուրսների հետ եւ այլն եւ այլն։ Այսինքն, Պանդորայի արկղը բացված է եւ այս ամեն ինչը շատ արագ արդեն մեր աչքի առաջ տեղի ունենում։ Եվ դրան զսպող մենք մեխանիզմ մենք ինքներս չունենք, բայց տարածաշրջանային զարգացումների կոնտեքստում այդ մեխանիզմները երբեմն դրսևորվում են, եւ դրա օրինակը երեկվա Իրանի դեսպանի հայտարարությունն է, որը արել է իդեպ արևելագիտության ֆակուլտետում միջոցառման ժամանակ, որ Զանգեզուրի միջանցքի հետ կապված կրկնել է իրենց, այսպես ասած, կարմիր գծերը եւ այլն։ Այսինքն, մեր զսպելու մեխանիզմները այլևս մեզնից չեն բխում, այլ տարածաշրջանային խաղացողների քայլերից, բայց մենք էլ գոնե կարող ենք այդ խաղի մեջ ինչ որ հավասարակ շրող մեխանիզմներ մտնել խաղի մեջ եւ այլն եւ այլն։ Եվ վերջում ինչ անել այդնի բանաձևը, ես կարծում եմ երկու հարթություն այստեղ կա՝ ներքին եւ արտաքին։ Արտաքինը արդեն ասացի, որ արտաքին, այսպես, զսպման մեխանիզմների, հավասարակ շրման մեխանիզմների մեջ մենք պետք է վերադառնանք որպես խաղացող, ոչ թե пассив դիտորդ, այլ խաղացող, ինչ որ օրակարգի մեջ, ինչ որ մի տար ավելացնում։ Եվ ներքինի հետ կապված, բնականաբար պրոֆեսիոնալիզմի եւ ինստիտուցիոնալ հիշողության վերականգնում, մասնագետների ու պրոֆեսիոնալների կարծիքի կարևորում եւ դրանց հետեւում, եւ հասարակությանը դեպի խաղաղություն, իրական խաղաղություն տանելու համար, իմ կարծիքով հետեւան առաջինը, իհարկե, այդ ինքնապաշտպանվելու, դիմակայելու եւ այլն, այս խնդիրները անպայման պետք է ներկայացնել, սպառնալիքները, հավանական զարգացումները պետք է ներկայացնել, բայց մյուս կողմից պետք է հասարակության հնարավորինս հեռու պահել ինքնախաբեությունից, պատրանքից, արժեքը կորցրած այդ կարծրատիպերից, եւ կարծում եմ, սա է նաեւ հասարակության դիմադրողականությունը բարձրացնելու իրողությունը։ Այլապես այդ հին երկերով, 19-րդ դարի ֆիդայական երկերով հասարակությանը պատրաստել 21-րդ դարում Թուրքիայի դեմ պայքարելու, դա կործանարար ճանապարհ է։ Շնորհակալություն։